ստացվել են օպերատիվ տեղեկություններ այն մասին, որ Երևան քաղաքում գործում է կազմակերպված հանցավոր խումբ, ովքեր մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններում իրականացնում են բնակարանային գողություններ։ Երևանի քրեական ոստիկանների իրականացրած լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Արմավիրի մարզի 36, 41 և 42 տարեկան բնակիչները, ինչպես նաև Երևանի 37-ամյա բնակիչը տեխնիկական միջոցների գործադրմամբ մայրաքաղաքի տարբեր հասցեներում իրականացրել են իրենց հանցավոր մտադրությունները, կատարելով հափշտակություններ։ Ստացված օպերատիվ տեղեկություններն իրացնելով Երևան քաղաքի վարչության քրեական ոստիկանները Մաշտոց Սարյան փողոցների խաչմերուկից հանցանք կատարելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածանքով ձերբակալել և նրանցից մեկի կողմից վարած Hyundai Elantra մակնիշի մեքենայով հանդերձ տեղափոխվել են քրեական ոստիկանության գլխավոր վարչության Երևան քաղաքի վարչություն։ 41-ամյա տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվել են տարբեր տեսակի ոսկյա և արծաթյա զարդեր, ինչպես նաև դրամական միջոցներ, որոնք ըստ նախնական տվյալների հափշտակվել էին բնակարաններից մեկից։ Իսկ 36-ամյա տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է ավելի քան 2 գրամ ընդհանուր քաշով ադամանդանման քարեր։ Նրանց կողմից շահագործված ավտոմեքենայում հայտնաբերվել են գողացված այլ իրեր։ Տղամարդիկ և կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ Նախաքննությունը շարունակվում է։